Մեծ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները միջազգային առցանց հարթակներում են։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիան գործարկել է Խաչատրյան 120 առցանց ձայնասփյուռը, որի միջոցով հնարավոր կլինի շուրջօրյա լսել հայտնի գործերը մեծ լսարան ունեցող ռադիոկայանների ու երաժշտական ձայնադարանների միջոցով. Apple Music, Google Podcasts, Amazon, Ֆիլհարմոնիա YouTube-ի ալիքում, Deezer, Spotify-ն բոլոր հավելվածներով, որոնք շատ տարածված են այսօր եւ շատ օգտագործելի են, այս հավելվածը, այս նախագիծը ընդհանրապես հասանելի է։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ սա միջազգային առցանց հարթակներում հայկական երբևէ ամենամեծ տարածումը, ամենամեծ ներկայացվածությունը ունեցող նախագծերից մեկն է։ Նախագծի նպատակն է կոմպոզիտորի երաժշտությունը տարածել նաև ժամանակակից տեխնոլոգիաներով։ Միտքը ծագեց հենց մեր թիմում անել on-line radio, հասանելի դարձնել ամբողջ աշխարհով, քանի որ այս դարում բոլորս շփվում ենք ավելի շատ հեռախոսի հետ, քան մարդկանց հիմնական մուրվա ընթացքում, բոլորս ինչ-որ հարթակներում ենք և միտք ունեցանք լսելի, հասանելի, էլ ավելի հեշտ դարձնել Խաչատրյանի ներկայությունը մեր կյանքում։ Նախագիծն իրականացվում է Արամ Խաչատրյանի ծննդյան 120 ամյակի արթիվ։ Արամ Խաչատրյանի բոլոր գրեթե առնվազն ձայնագրված և հեղինակային իրավունքի տեսանկյունից հասանելի ստեղծագործությունները, ինչպես նաև նրա մի քանի հարցազրույցներ, ինտերվյուներ ընդգրկված են այս երաժշտացանկում։ Շուրջօրյա հեռարձակում է իրականացնում նաև radiokhachatryan.com կայքը։ Բավականին մեծ աշխատանք տարվեց գտնելու ողջ ռեսուրսը Խաչատրյանի ստեղծագործությունների բազան։ Մեզ ահագին օգնեց Հայաստանի պետական ռադիոն, դրա համար պետք է խորին շնորհակալություն հայտնենք պարոն Խումարյանին, որը շատ արագ մեզ օգնեց և տրամադրեց հսկայական բազան։ Բնականաբար մենք հետո մի քանի տեղերից ևս ավելացրեցինք այդ բազայի վրա։ Ցանկացողները Խաչատրյանի երաժշտությունը առցանց կարող են ունկնդրել հոբելյանական ամբողջ տարվա ընթացքում։ Անիավակյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։